Այդ օրվա համերգի գլխավոր նվագարանը ջութակն էր, իսկ կատարողները՝ Թբիլիսի Վանոս Արաջիշվիլու անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր, լարային երաժշտության ամբիոնի վարիչ Էրնստ Արաքելովի ջութակի դասարանի սաները։ Դա մի յուրահատուկ վարպետության դաս էր, որի նպատակն էր ցույց տալ ջութակահարի մասնագիտություն ընտրած կոնսերվատորիայի ուսանողների կողմից համաշխարհային երաժիշտների ստեղծագործությունների վարպետ կատարումները։ Երաժշտությունը գեղեցկացնում է մարդուն, մարդը միշտ պետք է սիրի երաժշտությունը։ Մարդու ծնունդը և կյանքից հեռանալը ուղեկցվում է երաժշտությամբ։ Երաժշտությունը միշտ մեզ հետ է, պարզապես պետք է այն սիրել և գնահատել և ձգտել նաև այն սերունդներին փոխանցել։ Դա միշտ հարկավոր է, պարտադիր չէ, որ բոլորը պրոֆեսիոնալ դառնան, բայց նա գեղեցկացնում է մարդուն։ Այսօր իմ ուսանողները հանդես են գալիս բարձ ստեղծագործությունների կատարմամբ։ Դա յուրահատուկ քննություն է նրանց համար։ Մարտի 30-ին Վիրահայոց թեմի Հայարտուն կենտրոնում կայացած միջոցառումը կազմակերպել էր Վրաստանի հայ երաժիշտների միությունը Հայարտուն կենտրոնի աջակցությամբ։ Երաժշտական բարձրագույն կրթօջախի ուսանողները հանդես եկան Ջենկինսոնի, Կրեյսլերի, Մենդելսոնի, Վաժա Ազարաշվիլու, Չայկովսկու, Էդուարդ Բաղդասարյանի, Սարասատեի և մյուսների ստեղծագործությունների հրաշալի կատարումներով։ Երիտասարդ ջութակահարների ելույթներն ուղեկցվում էին դաշնակահարուհի Թեոնա Միքելաձեի նվագակցությամբ։ Շատ հաճելի երեկո էր, շատ ուրախ երեկո էր այն առումով, որ մեկ անգամ ես կարողացանք ունկնդրել մեծ վարպետների ստեղծագործություններ, և ամենակարևորը մեկ տարի անց, երբ որ տեսնում ենք այդ երիտասարդ տղաներին և աղջիկներին, հասկանում ենք, որ նրանք ավելի են կատարելագործվել, ավելի են հմտացել, և այն ստեղծագործությունները, որոնք ներկայացվում էին այս տարի, ավելի հնչուն էին և ավելի հարազատ, կարծես թե բոլորիս։ Հոգևոր հայրը այս դասական երաժշտության համերգը կապեց նաև Սիրիայում, մասնավորապես Քեսաբում տեղի ունեցող իրադարձությունների հետ, և մասնավորապես ասաց. Այսօր այնքան էլ ուրախոր չէր, թե եղանակի առումով, թե իրադարձություններով, որոնք տեղի են ունենում ոչ հեռավոր, ոչ մոտ Քեսաբում, և տխրություն են բերում բոլոր հայերի սրտերին, սակայն այս դասական երաժշտությունը կարծես թե տվեց նոր երանգ, նոր շունչ, նոր հավատք նրան, որ ամեն ինչ այն քաոսը, որ այնտեղ այսօր տեղի ունենում, ինչպես որ կարող է քաոս լինել ցանկացած երաժշտություն, եթե խառնես այն, մի օր անպայման կդադարվի աստուծո կամքով և խելոք շնորհքով մարդկանց միջոցով։ Միջոցառումը վարում էին միջազգային մի քանի մրցույթների դափնեկիր ճանաչված դաշնակահարուհի Քրիստինե Մեհրաբյանը և Վրաստանի հայ երաժիշտների միության նախագահ Արտեմ Կիրակոզովը։